Եսում ղոչաղ չկեքնեն, հլավ ենց է լավ գործանում, հլավ, հլավ, բահ, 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 բալա Մերին, Մերին, արմեն, բարե, բարե, ման չիլնի, արմեն տեղացա, արա, էյ, այկ կաբաչկա, Ես վիդյո ա։ Ոնչ ոն են, ոն ինկան զիտեք ա։ Մեկ մեկ իմանում են թե։ Ենի։ Արբայ, պատանաղի չոմա կարեք, մանատի բա։ Արբոյան, պտի ուրախանանք, էլի ասմատը տխրու չուննել ամարդու համար։ Ուրախու չուննել, մի տեղ ծունուն դալի, մի տեղ հարսանի, մի տեղ կնուն, համենայի դեպ Ես հավակույթը բոլորիս արդեն իհայց ձերում ձարույն ծնում դնա, երբեմն երբ արդեն իրենք ըրեղ է կխոսկի են լել, ու կարաց էլ չեն էդ նույն ուրը նուսեն, երբ որ դես մուտենը խանգարըմ չի։ Հրեմն դա ծնում դտար շնհավար Գանը թող բարի լինի։ Ես միս չտ եմ ուտը։ Սել իլարը կահելի տնավես ինչ եմ արում ուրը կամատ կամատ կսկսեք, հա? Ես որոշ էլ եմ չինուս ծնամդին փոխտամ, վեր սան գողկան։ Կեր արմեք կողտար էլ միսում։ Ինչ ասավ էր լավ լար կոշան։ Ջամ է ջամ։ Համամ աշխարը պտուտ եկա։ Չտուկի հապա շնազանի։ Չտեսա կուտի դարի պես։ Դուր դպուներ վաշնազանի։ Տեղամ հակրիս, թենձր հակրիս, ուվ շրիս գում աշնազանի, ու համար կոտայաս նովերա, Լավ լինեն գարպոտում։ Հայ ջան։ Բամա։ Հայ ջան։ Հայ ջան։ Հայ ջան։ Հայ ջան։ Հայ ջան։ Հայ ջան։ Հայ ջան։
Վակալնի պանա, խումբա, շարնազավոր էրկյա գագոյ ճանջերը դենք տանիք. Բոլոր զել ես պահին երազել ենք, ասպաս թույլատվուլ ես պահին արժանացանք. Բոլորի զարգանիքների, բոլորի երազանքների, բոլորի ուտերիկյանացելինի Հեկուս մի բարը հերի կմամարդուլ, եթե հասկացող լիներ, թեկուս լեմ, թեկուս շլեմ, հեկուս աշխարքի մեզ միագնել եմ, ուզեմ, թրչեմ, երկին քով մեկ, նա մնանգար կոչոն, Մոսկվա եմ բեզարիլ եմ, բարավ կիզեզ ալբերի, ողեք պրով նի կապած շիրեզի Զախորտորերը։ Ես պատատելի կիշ կացքովորդան մեն ձատ ասել չուշ եմ կինա ույդ չես ասել, ամույթը պահել չում։ Որջալի, ուչա։ Ապրի շակլի նա։ Հետ իշա։ Ես ասել հանի կինա։ Ապրի շակլի տա։ Հրմշլի տետուր ես պես ապր Հոշակ մտով դող է կաչանա դրայան է, դող դրա տավի, ինսպետ կարձամով, այդ չրախ մի ուշկս կնոս, թուխովը շուրտան, թոշակը կողտան, այդ դատայի երկն է, դատայի երկն է, դատայի երկն է, դատայի Հառատ շուատան ամ կագոյին է, թոշակ է կորտան։ Բարը ոչ կագոյին։ Հապայ տրավասին ազվիտեն։ Հասի տանակ էտ ոչ սարասին չէ գիտրծով։ Ասես վրմար ռվում դեք ետ ստիլոսեցի թոշակ ռում որտովոր ես ձրակտանացությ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  Մի օր երկ օրը հուտն ուշ չի խանգարըմ, բայց եսօր վատուրից էլ երբ մարդը ինքը կատկանմա իրան երազան կրսի տեղացան։ Այդ կաղաց էր ճանդրներ։ Այդ կաղաց էր նարան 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 նարան
أنا
ولكن يجب ان يكون هناك اشياء
سانريم باراوي دون كاكاسيس این پنجره کهان چنین نمایش چه پنجره نمایش یا سعی کاغذی زن پنجره نمایش زن پنجره هست بال هرگم با تو مچی ولین دنیام دیگر گنا کوبانین ناشیگارو اسم خش بلورز بارسن سالید و ناشه و ناشه ناشیگار آسنل آهای ناسی جانیل که بارس دیش کفای تونین و ناشه و
աշխիտ իսկյան ես քան միշտ։ Էտո։ Բաբիկ դե կաները մկա։ Ես իմ քշերն եկա վասի։ Բաբիկն էլ ծրուցին դա։ Չէ տանը չեմ։ Մենք գնալու ենք։ Հա, եկ կար դա սա քշերը դառնու լիսը հանդիավոր։ Նա ցանը տան փետա։ Բաբիկին ասի թե ծանվում։ Ուրեմն դրանից էլի օրը Արկադիոն ինձ Արկադիոն էր Արկադիոն ջան դու լավ ես Հերինին լավ հա ասում ենք լույս մուտ չենք ասես ուրեմն սոկից արա ամեն ինչ կերել եք բացի սոկից որ չեք խմել ուրեմն դրանից արա ցենց է խոսում կարող ասի հա հետո վիրուս ասես Աշեն Լաբերտինը մար այդ ինչ արա ես ինչ սոկ արա ասի երևի Աշենն ասեց աս հա բաբիկն ասեց հազար անգամ ասել եմ արա այդ պարսկական սոկերը մի քմիերը ասեց պարսկական չի բաբիկ ջան հայկականա ավելի վատարա մերը ցենց կարդաց ասեց վրացա կարնա ցենց ինքն է ռուսախոս տղական հազիվ ստարը շոու լարավ ասեց զովաբերեմ պելի ասի զովաբերեմ պելի չարեցի ծրաբերեմ Բալո Այ բալո Կարան մի քրա խոսի պիլա Կարան մի քրա բալո Գուն նկալով յա Kalkati Marie
Thank you.
Oh,
Nelly!